Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, ինչպես արդեն նշվեց, խոսելու եմ, առավելապես խոսելու եմ մեր առօրյա խնդիրներից, բայց որ կարևորը խոսենք նաև դրանց պատճառներից, հետևանքներից և վերջում նաև անադառնանք այն հնարավորություններին, որոնք այսօր կան և որոնցով մենք պետք է նաև շտկենք մեր սոցիալական խնդիրները, նաև մեր տնտեսությունը։ Նախ կարևոր որոշ հաստատումներ, որոնք կարծում եմ և համոզված եմ, որ այստեղ հավաքվածներս բոլորս այդ հարցով միակարծիք ենք։ Առաջինը այն է, որ օրվա իշխանություններն անդառնալիորեն խզվել են այլևս իրականությունից։ Եվ երկրորդ, մեր երկրում նախորդ 4 տարիներին սոցիալական ավելացող խնդիրների, աճող աղքատության, արտագաղթի, մարդկանց իրական եկամուտների նվազման հիմնական պատճառներն են իշխանության անսահման պոպուլիզմը, գրեհիկ սուտն ու ապիկարությունը, իրավիճակի շարունակական խեղաթուրումները, ինչպես նաև հանրային կյանքի բոլոր ոլորտներում արձանագրվող հետևողական ձախողումները։ Պակաս կարևոր չեն իրականացվող հակասոցիալական բազմաթիվ փոփոխությունները, որոնք ոչ թե խնդիր են լուծում, այլ ավելի շատ սոցիալական խնդիրներ են առաջացնում։ Մյուսը, փնթի արդարացումները, համատարած անպատասխանատվությունը և մտածածին մեղավորներ գտնելու հիվանդակի մոլուցքը, հասել է նրան, որ աղքատության համար մեղադրում են աղքատ մարդուն։ Այս ընթացքում յուրաքանչյուր օր ականատեստ են եղել սեփական ստորակարգ իշխանությունն ամեն գնով պահելու այս դրսևորումներին։ Եվ դրա բանաձևը, սիրելի հայրենակիցներ, նույնն է, այն է, ինչով խաբեցին և եկան իշխանության, այսինքն ականջահաճող խոստումներ, հանրային մոլերեցնող լիակատար դրսևորումներով, բացարձակ անպատասխանատու առաջնորդություն, համատարած ձախողումներով, կեղծ արդարացումներ, ավելի մեծ ստերով և իրավիճակի խեղաթուրումներով։ Եվ վերջում ամեն գնով մեկ մարդու իշխանությունը երկարաձգելու բացառիկ շահ ազգային և հանրային շահի ստորադասմամբ։ Հիմա բերեմ ասածս հիմնավորող կոնկրետ փաստեր և խոսուն թվեր։ 2021 թվականին ամեն գնով իրենց իշխանությունը երկարաձգելու համար նորից խոստացան բոլորին և ամեն ինչ, իսկ իրական փաստերը տրամագծորեն հակառակ պատկերն են ուրվագծում։ Մեր տարածաշրջանում գտնվող 6 երկրներից միայն Հայաստանը չկարողացավ 2021 թվականին վերականգնել 2020 թվականի սոցիալ տնտեսական խորանկումը, և դրանք վերաբերում են հիմնական բոլոր մակրոցուցանիշներին՝ համախառն ներքին արդյունքից ներդրումներ, արտահանում, սպառման ծավալներ, պետական բյուջեի ընդհանուր եկամուտներ համախառն ներքին արդյունքի հարաբերակցություն։ Մյուս կողմից, այս տնտեսական հյուծումը անդրադարձ ունեցավ նաև սոցիալական ոլորտի վրա, և մենք փաստում ենք, որ աշխատողների 25%-ը ստանում է նվազագույն աշխատավարձ, 68,000 դրամ ամսեկան, իսկ նրանց շուրջ կեսը ստանում են մինչև 79,000 դրամ աշխատավարձ առանց հարկերի։ Այսինքն, ստացվում է հետևյալը, մարդիկ աշխատում են, օրնի բուն, բայց աղքատ են կամ ծայրահեղ աղքատ են։ Միջին աշխատավարձը առանց հարկերի կազում է շուրջ 150,000 դրամ, այսինքն նույնիսկ միջին աշխատավարձով աշխատող միջին խավը չափավոր աղքատ է, որովհետև նրա եկամուտը չի բավականացնում նույնիսկ 2 հոգանոց ընտանիքի նվազագույն կենսամակարդակը։ Նվազագույն սպառողական զամբյուղը, այսինքն մեկ մարդու մեկ ամսվա համար անհրաժեշտ նվազագույն ծախսերը, որ սովամաչ չլինի, դրա արժեքը 2020 թվականի առաջին եռամսյակում կազմում էր 61,000 դրամ։ 2 տարի անց, այս տարվա առաջին եռամսյակում աճել է 25%-ով և կազմում է 76,300 դրամ։ Դրան էլ գումարենք ապրիլ-մայիսի գնաճը 2.5%, և փաստացի նվազագույն սպառողական զամբյուղի արժեքը
78000 դրամը գերազանցել է։ Այսինքն 2020 թվականին հունվարից չեն ավելացել, չեն բարձրացել նվազագույն աշխատավարձը, աղքատության նպաստները, կենսաթոշակի հիմնական չափերը, սակայն մեկ մարդու սովամաչ չլինելու համար անհրաժեշտ Զամբյուղի ամսական արժեքը աճել է արդեն իսկ 28.2%-ով, կամ ամսական յուրաքանչյուր անձի հաշվով 17200 դրամով։ 4 հոգանոց ընտանիքը, ավելի պարզ ասենք, մեր միջին ընտանիքի համար կյանքը թանկացել է ամսական 68000 դրամով, ընդամենը 2 տարում, այսինքն դա այն չափն է, որքան կազմում է նվազագույն աշխատավարձը։ Գնաճի տեմպերն ահագնանում են։ 2022-ի մայիսին արձանագրել ենք էլ ավելի բարձր աննախադեպ գնաճ, հատկապես առաջին անհրաժեշտության ապրանքների գների մասով։ Օրինակ, պանրի գինը թանկացել է պանիրն ու կարակը շուրջ 23%-ով, բանջարեղենը թանկացել է 51%-ով, մակարոնեղենը 28%-ով, կարտոֆիլն ու կաղամբը դեռ նույնիսկ կրկնակի չափով։ Ազգային արժույթի գերարժևորման այս պայմաններում փոխանակ նվազմանը, գնի նվազմանը շուրջ 25%-ով աճել է նաև բենզինի գինը, շուրջ 50%-ով դիզելային վառելիքի գինը։ Որպես կանոն, երբ որ ազգային արժույթը 1 դրամով արժե զրկվում էր, մենք մյուս օրը միանգամից տեսնում էին բենզինի գների գնաճ, դիզվառելիքի գնաճ, և դա դրանով էին բացատրում։ Բացի դա, թանկացել է նաև հոսանքի սակագինը, գազի սակագինը, ջրի սակագինը, և բնականաբար դրա հիմքում, եթե հիշում եք, ամիսներ առաջ օրվա իշխանությունները դնում էին պարզ հետևյալ բացատրությունը, նաև բերում էին որպես հիմնավորում ազգային արժույթի արժեզրկումը, բա հիմա հարց ենք տալիս, ազգային արժույթը 25% արժևորվել է, բա ինչի՞ է բենզինը թանկանում, ներմուծվող ապրանքները 10-15% թանկանում, դիզվառելիքը գյուղատնտեսական այս սեզոնին ինչի՞ է թանկանում, պարարտանյութը եռապատվել է։ Անփոփելով այս բոլորի արդյունքում ունեցանք հետևյալը. այս դավադիր իշխանությունները եկան իշխանության Հայաստանի ամեն 4-րդ քաղաքացիներ աղքատ, 4 տարի անց այսօր արդեն աղքատ է ամեն 3-րդ քաղաքացին, իսկ քաղաքացիների առնվազն կեսն ունի նվազագույն սպառողական Զամբյուղի արժեքից ցածր եկամուտ, ամեն 2-րդ քաղաքացին այսինքն չափավոր աղքատ է մեր երկրում։ Հաջորդը, խոստանում էին տնտեսական հեղափոխություն երկնիշ աճ, սակայն նախորդ 4 տարիներին փաստն այն է, որ համախառը ներքին արդյունքը տարեկան աճել է ընդամենը 28%-ով։ Այս ընթացքում երկնիշ աճ ունեցել ենք, դա պետական պարտքն է, մեր բոլորի պարտքը։ Պետական պարտքն այս իշխանության օրոք աճել է շուրջ 26 միլիարդ դոլարով, կամ տարեկան 10%-ով, և կազմում է արդեն 9.5 միլիարդ դոլար, մոտ ամիսները կհատենք 10 միլիարդ դոլար պետական պարտքի շեմը։ Այսպես շարունակվի, տարին կամփոփվի, որ պետական պարտքը կհավասարվի արդեն համախառը ներքին արդյունքին։ Այսինքն, այս պահի դրությամբ յուրաքանչյուր քաղաքացու ուսերին ավելացել է շուրջ 1000 ամերիկյան դոլարի չափով պարտքի բեռ։ Ամփոփ պատկերը հետևյալն է. պետական քաղաքականության հետևողական ձախողումներ, գյուղատնտեսությունից մինչև արդյունաբերություն, տնտեսության ֆինանսական հատվածից մինչև իրական հատված, փոքր և միջին բիզնեսից մինչև ներդրումային ծրագրեր, պետության ծախսերի համար պետական պարտքի շարունակական ավելացում, և որ ամենակարևորն է, դրանով թալանում են նաև մեր երկրի, մեր երեխաների զարգացման ապագա ռեսուրսը, և այդ պարտքով իրականացնում են անսահման պետական գնումներ, սեփական ավտոմեքենաներ, թանկարժեք ավտոմեքենաներ, իրենց համար պարգևատրումներ, ինչպես նաև պետական
պատվերով իրենց յուրայիններին ասֆալտի պատվեր։ Իսկ այդ ասֆալտի պատվերով ձևավորված գերշահույթներն էլ դառնում են իրենց կյանքի որակի բարելավման գործոններից մեկը։ Ինչ են ասում Հանրությանը, մեզ բոլորիս, նորից սուտ, ավելի մեծ սուտ և դրանից հետո նորից սուտ։ Մոտ է օրը, երբ, սիրելի հայրենակիցներ, այս ձախողակների կողմից անսահման ստի բեմականացման հերթական փորձը դառնալու է վերջինը։ Սիրելի հայրենակիցներ, չկա այլ ընտրանք, մեր ազգի 5000 տարվա պատմությունը շարունակվելու է, վստահաբար, այն հավերժ է, չի ավարտվելու այս վտանգաշատ հանգրվանում։ Դիմադրության շարժումը, մեր շարժումը, ձեր շարժումը հաղթելու է, վստահաբար, և սա է նաև այն բանալին, որով նոր դուր կբացվի դեպի խաղաղ և կայուն զարգացում, սեփական հայրենիքում անվտանգ և ամեն հաջորդ օրն ավելի լավ ապրելու իրականություն, հայ մարդն ունի հարատևման և բարեկեցիկ ապրելու բավարար ներուժ։ Սա պետք է լսեն և ներսում ապիկար ձախողակները և նաև դրսում բոլորը, բարեկամները և թշնամիները։ Հայաստանում կա լիարժեք հնարավորություն կայուն զարգանալու համար, առանց հայրենիքը զիջելու։ Մյուս կողմից տնտեսության զարգացումը ինքնաբերաբար չի կարող լուծել սոցիալական այս ահագնացող խնդիրը։ Ուստի տնտեսական աճը պետք է դառնա իրապես ներառական, պետք է մասնակիցը և իրենց փայ ունենա յուրաքանչյուր Հայաստանի Հանրապետության քաղաքացի, և այն պետք է ծառայի որպես նյութական բավարար հիմք հայ ժողովրդի անվտանգ, արժանապատիվ և ազատ ապրելու համար։ Հանրային կյանքից իսպար բացառվելու են անարդարությունները, իրականում բացառվելու է ատելությունը, պառակտումը և արկա արատավոր մյուս բոլոր երևույթները։ Եվ հենց դրա համար է, որ պետության դերն ու մասնակցությունը պետք է դառնա առանցքային, և որ կարևորն է գրագետ, ողջ ցավալով, այլևս ոչ երբեք կրավորական, անտարբեր և անպատասխանատու։ Ես հավատում եմ մեր տեսակի, հայ մարդու դիմադրողականությանը, ձեր դիմադրողականությանը, մեր դիմադրողականությանը, իմաստնությանը, հավաքական ուժին, հարատևման համար բավարար ներուժին, մեր պայքարի ոգուն և նոր արշալույսներին։ Սիրելի հայրենակիցներ, ամփոփելով խոսքս, այս ամբողջը կյանքի է կոչվելու, վստահաբար, և կյանքի է կոչվելու առանց Նիկոլ Հայաստանում, վաղը, և դրա համար բոլորս միասին, առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ